Շատ էլ փաստաբանի համար շատ դժվար է դարել արդեն։ Դու չգիտես քո միջնորդությունը, որը բխում է նորմից, օրենքից, կբավարարվի թե ոչ։ Կարդում ես նորմը, ասում ես ես միջնորդում եմ, ուրեմն կբավարարվի։ Բայց տեսնում ես չբավարարվեց։ Ինչ կուզեմ, այնպես էլ կվարեմ, այսօր ես եմ կնիճը, քառնելը իմ ձեռքում, պոպոկն է, ինչպես կուզենամ, այնպես կջարդեմ։ Ինձ ոչ ոք պատասխանատվության մինչև հիմա չի ենթարկել, կա անպատժելության մթնոլորտ, ուրեմն շարունակեմ վարվել նույնպես, ինչպես վարվել եմ մինչ այսօր։ Այս մոտեցմամբ են մոտենում իրենց աշխատանքին բոլորը, քննիչները, դատախազները, դատավորները, փաստաբանները, մենք նույնպես, մենք մասնակից ենք այս բոլոր խախտումներին, երբ փաստաբանը մասնակցում է քննիչի, դատախազ, դատավորի խախտումներին, ինքն էլ է իրավախախտ։ Երբ փաստաբանը դառնում է միջնորդ քննիչի, դատախազ, դատավորի մոտ, ինքն էլ է հանցագործ։ Երբ լռում է փաստաբանը, ունենալով իր տրամադրության տակ այն խախտումը, որը կատարվել է իրավապահ մարմինների, ներկայացուցիչների, դատարան, դատախազի, քննիչի կողմից, ու լռում է, ուրեմն ինքը փաստաբան լինելու իրավունք չունի։ Ես ամեն օր շփվում եմ նման երևույթների, առանց օրևանը կհաստատի իմ ասածներս։ Քիչ առաջ էլ մենք զրուցում ենք մի փաստաբանի հետ, որը չի ուզում դրամադրել նյութերը։ Գալիս լացում է մոտը, ասում է խախտել են իմ իրավունքները, ասում է բեր փաստերը, ասում է կլիենտից հետ խոսեմ, կարող է ինքը չուզի։ Կամ ինքն է գալիս հենց բողոքում, հետո որ ասում է բեր նյութերը, մտածում է իսկ արժի հարաբերությունները սվատացնեմ դատարի կամ քննիչի դատախազի հետ եւ խոսակում են նյութեր բերելուց։ Պասակյա, մարտի 1-ից հետո փաստաբանների վիճակը չի բարդացել։ Դուք էլ չեք նկատում։ Օրից օր է բարդանում։ Մարտի 1-ը կապ չունի։ Ոչ, բացարձակ կապ չունի մարտի 1-ը փաստաբանների իրավիճակը վատանալու հետ։ Դրանից հետո ձեր որակն է վատացել։ Մենք դարերել ենք համակերպվող։ Կամ փաստաբաններ, որոնք ասում են այլևս այսպես ապրել հնարավոր չի, պատրաստ են պայքարել։ Իդեպ ասեմ, որ երեկվա խորհրդի նիստում առաջարկություն հնչեց, սկսել մի օր գործադուլ անել, հայտարել գործադուլ, եւ մի օր այդ բանը փաստաբանները կանեն, որ դատավորները, դատախազները, քննիչները չպետք է վերցնեն կաշառք, իրոք գնում այդ պայքարը, շատ լուրջ։ Փաստաբաններն էլ են ասում, այմա զարմանում ենք, ես անձամբ եմ ներկա գտնվել, երկու անգամ դատախազը հրաժարվել է մեղադրանքից եւ փող չի ուզել։ Բայց կան ավելի վատ երևույթ, ես կուզեմ հրաժարվենք այս պայքարից, ես կուզեմ, որ մենք չասենք, թող ավելի լավա վերցնեն, որովհետև ավելի վատ երևույթ է առաջացել։ Բոլորը վախենում են, չգիտես ինչու, եթե ես մեղմ պատիժ տամ, եթե ես վերավորակեմ արար ավելի ծանրից ավելի մեղմի, կմտածեն, որ ես փող եմ վերցրել։ Այն մորթապաշտությունը, որ ես միշտ կրկնում եմ, Սարա Պետրոսյանը կհաստատի, որ ես միշտ անվանում եմ դատավորների մի ստվար զանգված, չեմ ասում բոլորի մասին, մորթապաշտ են։ Այդ մորթապաշտությունը բերում է նրան, որ մարդկանց հանիրավի դատապարտում են խիստ պատիժների, առավել խիստ պատիժների, քան պետք է։ Եվ շատ հաճախ չեն վերավորակում ծանր հանցագործությունը, որ նրանց մեղսագրվել է, այն հանցատեսակին, որը իրականում նրանք կատարել են, կամ չեն արդարացնում որևէ մեկին։ Մենք ունենք դեր, որ անձը կալանավորված է մեկ այլ անձի ցուցմունքով, նրան մեղադրանք է առաջադրվել մեկ այլ անձի ցուցմունքով, երկու ցուցմունք, ես մեկ ցուցմունքը եւ ես մեկ ցուցմունքը, ուրիշ ոչինչ չկա, բայց անձը արդեն 6-7 ամիս կալանքի տակ է։ Պաշտպանին ասում եմ, վեր պայքարեմ, վեր միասին մասնակցենք, չի բերում, վախենում է։ Ինչից է վախենում, չգիտեմ, կամ չի ուզում, որ միասին պայքարենք, ես իր սխալները տեսնեմ, թե ինչպես է պաշտպանել անձին։ Երբեմն ասում են փաստաբանին, «Բեր վերակնիչ բողոքդ, կարդամ»։ Ոչ թե կարդամ, իմ նպատակը կարդալը չի, ուզում եմ օգնեմ իրան։ Չի ուզում բերել։ Ասում են, «Ինչու բողոք չես գրել»։ Ամսի 27-ին լրանում է բողոք բերելու ժամկետը։ Գիտեք ինչ, ոտ իմ մոտ տակտիկական բան է, որ ամենավերջի օրը բերեմ։ Հանդեպքեր էլի նախադեպեր կան, որ դատավորը ավելի խիստ պատիժ սահմանի, քան մեղադրողն է պահանջում։ Շատ։ Մորթապաշտներից է այդ բանը մնացած։ Օրինակ խորհրդային ժամանակներում իմ հորեղբորս տղային դատախազը ուզեց 4 տարի, իսկ դատավորը տվեց 5 տարի։ Հետո հարցրեցի դատավորին, ինչու էսպես վարվեցիր,
Ասեց փողը վերցրի, լա ինձ չի դրել։ Դատավորի արտազգանն էլ հիշում եմ, լավ։ Նստած քիթն էր միշտ փորում դատական ինստերի ժամանակ։ Չեմ ասի, որովհետև մենք կարող ենք ենթադրել, որ Փաշինյանի գործով էլ փողը վերցրել են, ինչ որ չեն տվել դատավորին։ Ես ենթադրություններով չեմ շարժվում, Վիկա ջան։ Ենթադրությունները մենք բոլորս պետք է մոռանանք, որովհետև անմեղության կարգավարկածի սկզբունքը մեզ համար հիմնարար սկզբունք է։ Հակառակ դեպքում ամեն ինչ խառնվի իրար, ոնց որ հիմա խառնված է, որովհետև ոտահարվում է անմեղության կարգավարկածի սկզբունքը։ Դատավորները գրում են, նա կատարել է ծանր հանցանք, այ մի գրի կատարել է ծանր հանցանք, նա մեղադրվում է ծանր հանցանք կատարելու մեջ գրի։ Երբ որ դու գրում ես կատարել է, ուրեմն դու արդեն կանխորոշում ես, որ նա կատարել է, բայց դու ընդամենը դատական հարկադրանքի միջոց ես կիրառում ես պահին, դեռևս դատավճիռ չես կայացնում, դեռևս չես սրացել